Բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ին շարունակում է աշխատանքը, եթերում ռևյուն է զրուցակիցս քաղաքագետ Էդգար Էլբակյանն է, շնորհակալ եմ պարոն Էլբակյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Էլբակյան, հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի վերաբերյալ բանակցային գործընթացը վերջին շրջանում բավականին ակտիվ է, մինչև հոկտեմբեր նախատեսված են Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների միջև հանդիպումներ կան նաև փոխ վարչապետերի և արտգործնախարարների մակարդակով։ Ձեր գնահատմամբ ինչով է պայմանավորված այս փուլում բանակցային ակտիվությունը, երբ միջև այս պահը տեղի ունեցած բանակցային որևէ հարթակում երբեք չի էլ քննարկվել Արցախի ինքնորոշման իրավունքը կամ Արցախի կարգավիճակի հարցը, հետևապես այս ակտիվությունը ինչի մասին է և ինչով եք դուք պայմանավորում։ Արցախի ինքնորոշման կարգավիճակի համրագրման կամ կարգավիճակի համրագրման մեխանիզմների հարցը չի քննարկում, որովհետև այդ հարցերը քննարկելուց հրաժարվել են Հայաստանի դեֆակտո իշխանությունները, կան իրենց բաց հրապարակային արված ինքնախոստովանությունները, որ եթե մենք ասենք, որ Արցախը չի կարող ունենալ Ադրբեջանի կազմում, մենք մեզ կզրկենք բանակցային մանևրունակությունից, իրենք այդպես էին դա կոչում, այսինքն հասկանալի է այդտեղ ինչ է դրա հետևում։ Կա իրենց ինքնախոստովանությունը, որ նույնիսկ անցած տարվա աշնանդրությամբ դեռ կար միջազգային բանակցային տարբերակ, ռուսական տարբերակը, որտեղ կարգավիճակի հիշատակում կար, այսինքն չկար կարգավիճակի ամրագրում, չկար կարգավիճակի նույնիսկ ամրագրման մեխանիզմի հիշատակություն, բայց կար ուղղակի կարգավիճակի հիշատակություն, որ թողնենք ապագա սերունդներին, կրկնում ռուսական տարբերակի մեջ էր դա։ Կա իրենց ինքնախոստովանություն, որ այո, նման տարբերակ եղել է, ռուսներն են դա առաջարկել և վերջ, և հետո իրենք Պրահայում այդ Ալմաաթայի տակ ստորագրելով ևս մի քայլով մոտեցրել են Արցախի դատի ուրեմն գերեզմանումը, այսինքն ամեն ինչ անում են իրենք, սա հստակ է պետք ֆիքսել, և բնական է, որ այլևս կարգավիճակ չի քննարկվում։ Անցակետի տեղադրումների դեպ, այսինքն նախքան անցակետը, այն ինչ որ նախորդեց անցակետին, ճանապարհի բուն փակումը դեկտեմբեր ամսին 22-ի, դա էլի հաջորդեց այդ աշնանային զարգացումներին, երբ որ այդ Ալմաաթայի տակ ստորագրեցին, եթե դու ստորագրում ես Ալմաաթայի տակ, և այն մտքով, ինչ մտքով, որ դա նկատի է առնվում նաև Ադրբեջանի կողմից, Թշնամու կողմից, դու էլ ինչ իրավունք ունես այդ տարածքների վրա, այսինքն ոնց կարող ես էլ ասել անցակետը դնեն, հանեն, չդնեն, չհանեն։ Հիմա բանակցությունները հետևաբար ինչի մասին և ինչի շուրջ են։ Բանակցությունները տարածաշրջանային, տեղ-տեղ համաշխարհային քաղաքական վիճակի պրոյեկցիան են, այսինքն առանձին վերցրած Հայաստանի դեֆակտո իշխանությունները ոչինչ չեն որոշում, իրենց ուղղակի զանգում ասում են այս ինչ օրը, այս ինչ ժամին, այս ինչ տեղում է բանակցությունը, այսպես եթե շատ հասարակ ձևով ներկայացնենք, ժողովրդական ձևով, եթե օրինակ որոշի, որ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափը օրինակ ոնց մեռավ, հա, էլի ճիշտ է, էլի Հայաստանի դեֆակտո իշխանությունների մեղավորությունը դրանում կար, բայց հիմնական ուրեմն մոտիվը ավելի շատ համաշխարհային էր, այսինքն Ռուսաստանի և Արևմուտքի բախումը և գետնի վրա իրերի վիճակի փոփոխությունը, և չկա այդ ձևաչափը։ Հիմա նույն ձև, եթե համաշխարհային դերակատարները շահագրգռված չլինեն, որ բանակցային պրոցեսներին չի լինի, բայց շահագրգռվածություն կա, Ռուսաստանի դեպքում այդ շահագրգռվածությունը դուրս չմնալ բանակցային ընդհանուր հոսընթացից, եթե կհիշեք, մի ժամանակ ռուսական այդ գիծը առհասարակ չկար, Բրյուսել, Զալեգնաց, հետո մի պահ ակտիվացավ, հիմա կարծես թե նորից… Դե հիմա ակտիվացավ, այսինքն մոսկովյան հանդիպումներ, հետո նորից այդ փոխվարչապետերի հանգուցյալ ձևաչափի վերականգնումը, որը վերջի անգամ 21 թվին էր եղել կարծեմ այդ հանդիպումները… Բայց եկեք նաև ընդունենք, որ փաստաթղթեր չեն ստորագրվում, և նաև հարց է, թե մենք դրանք համարենք հերթապա հանդիպումներ ընդամենը, թե իրավիճակ փոխող հանդիպումներ։ Հերթապա բան չկա, այդ Ադրբեջանը կարող է հերթապա համարել դրանք, մեզ համար ամեն հաջորդ օրը, քանի կան այս իշխանությունները, իրավիճակ է փոխվում և դեպի վատը։ Ինչ վերաբերում է թղթին, ես
թուղթը թուղթը հոգեբանական ստրեսի շատ մեծ աղբյուր է մարդկանց համար։ Քիչ էլ մեր 14-ին, երբ որ մի քանի տասնյակ հազար մարդ հավաքվեց ազգային ժողովի մոտ, որտեղ թղթի անուն էր հնչել, ասել էր ստորագրելու են, հա, մարդիկ դա անցնում են որպես մի հատ վերջակետ, մի հատ անդառնալության կետ, անշորժելիություն, այսինքն դա անցարել հետ դարձ չկա եւ ստայդեմ թուղթը, ինչ անենք, թուղթը չլինի, թուղթը թղթերը իրենք հետևանք են գետնի վրա արկա իրողությունների։ Հիմա ոչ մի թուղթ չի ստորագրվել, որտեղ գրված պիտի լիներ, որ Հայաստանը հրաժարվում է ինքնորոշման հարցից, եւ ըստ այդմ համաձայնվում է, որ Ադրբեջանը Հակարի գետի վրա անցակետ տեղադրվի, չկա նման թուղթ։ Բայց կան հայտարարությունները, կա ուժային բալանսը, կա ազգային շահերի սահմանումը, որը հանգեցրել է այդ վիճակին։ Դրա համար այդ թղթա մոլուցքը ինչքան էլ որ հասկանալի է, մյուս կողմից նաեւ պետք է մենք դրա մասին խոսանք, որ ամեն օր այդ թուղթը ստորագրվում է, ավելին թուղթը ընդհանրապես կարա չստորագրվի, ինքը իրականում ստորագրվում, այսինքն ես նկատի ունեմ, որ նորանոր պայմաններ են ստեղծվում, որոնք թույլատրում են Հայաստանը, բայց հենց թղթային տեսքով ֆիզիկապես ինքը կարող է չստորագրվի, որովհետև ես չեմ տեսնում իսկ ո՞ւմ է դա ձեռնտու, ստորագրելը թե չստորագրելը։ Ստորագրելը, դա քիչ թե շատ ձեռնտու է Հայաստանի դեֆակտո իշխանություններին։ Ինչ է ստանում դրա դիմաց, եթե ձեռնտու է կադաստրային մարմաջը, որ բավարարում է եւ վերջ, հա, ներքաղաքական, ասենք, դիվիդենդներ շահեն, ինչ որ գոնե թղթի կտոր ունենա, ստեղ ընդեղ թափտան, հա, որտեվ։ Բայց հաջորդ պահին կարող է Ադրբեջանը դիմել էսկալացիայի, ինքը Փաշինյանն ասել է, եթե միջազգային երաշխավոր չեղավ, թուղթը ոչ մի արժեք չունի։ Հետևաբար, որքանով է Հայաստանի իշխանությունը ձեռնտու ունենալ թուղթ առանց միջազգային երաշխավորի։ Իրանք բարձակ ուզեն միջազգային երաշխավոր, այսինքն որ իրանք ոչի բան չանեն, պարկեն ծառի տակ, բերանները բացեն, պտուղները գան ընկնեն իրանց բերանների մեջ, այդ բարձա։ Դե հիմա արդեն գալիս ենք այդ էլի միջազգային համայնքից, ու՞մ է ձեռնտու իզուր տեղը իր վրա պատասխանատվություն ստանձնի, այդ էլ իմ ասածը, որ իրական քիչ թե շատ եթե շահառու կա, այդ Հայաստանի դեֆակտո իշխանություններն են, բայց որոնք ոչ մի լեգիտիմություն, ներքին, արտաքին, կամք, ունակություն, զորք չունեն, որ պարտադրեն Ադրբեջանին նման բան ստորագրելու։ Դուք ասացիք, Հայաստանի դեֆակտո իշխանությունը ամեն օր թուլացնում է Հայաստանի դիրքերը։ Ձեր ասացի ուղիղ հակառակն էր օրերս Հանրային հեռուստաընկերության եթերում ասում անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, ասում էր, որ իրենք ուժեղացնում են Հայաստանը, առաջին հերթին ստեղծելով Բաքու Ստեփանակերտ երկկողմ խողովակի համար նախադրյալներ, Արցախը հանձնելով Ադրբեջանի հետ երկխոսությանը և ֆիքսելով 29800 քառակուսի կիլոմետր Հայաստանի Հանրապետության տարածքը 1975 թվականի քարտեզներով։ Իհարկե Արմեն Գրիգորյանի ասացները մեկ օր հետո ազգային ժողովում հերքեց արդեն արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, ասելով, որ Ադրբեջանը ամենևին էլ համաձայնություն չի տվել 1975 թվականի քարտեզներով սահմանագծում սահմանազտում անելու, բայց այս իշխանությունը հանրությանը հրամցնում է հետևյալը. Արցախը թողնում եմ Բաքվի հետ միայնակ երկխոսության, ես ապահովում եմ Հայաստանում ապրող հայեր ձեր անվտանգությունը։ Որքանով է 29800-ը այս իշխանությունը կարողանալու անձեռնմխելի պահել, զուտ ուղակի նաև շարունակություն, որպես ասացես, հիշեցնեմ, որ արտաքին գործերի նախարարը նաև ազգային ժողովում ասաց, անկլավները ևս մտնում են 86600-ի մեջ, այսինքն տալիս ենք, բայց ինչ ենք ստանում եւ ինչպես ենք պահում 29800-ը։ Ինչ 29800-ի մասին խոսքը, եթե այդ 29800-ը վաղուց չկա։ Այդ 29800-ը 2021 թվականից չկա։ Դուք Ալեն Սիմոնյանին չեք լսել ազգային ժողովի Բաքում, ասում էր Ադրբեջանը իր զորքը հետ կքաշի։ Այդ մարդկանց բերանից երբ է դուս խոսք դուրս եկել, որ մենք մի հատ էլ իրանց ցիտում ենք, մեր թանկագին եթերաժամանակը ծախսում ենք իրանց ցիտելու վրա։ Այդ մարդուանը, որ դուք տվեցիք դեֆակտո անվտանգության խորհրդի քարտուղարը, ինքը Բերձորի հանձնումից մի ամիս առաջ ասում էր՝ տարի ու կես, երկու տարի էլ դեմները սա Բերձորի հարցը կլուծենք։ Ինչ մասնա խոսքը։ Իրանց ասած ցանկացած խոսքի պետքա վերաբերվել ի սկզբանե որպես դեֆակտո սուտ, ի սկզբանե այսպես ապրիորի, անկամ եթե իրենք ասում են, որ արևը դուրս է գալիս արևելքից, մայրը մտնում արևմուտքում, ինքը պետքա ընդունենք, որ դա սուտ է, որովհետև իրանց իշխանությունը ստի իշխանությունն է,
իրանք ստով եկել, իրանք ապրել են ստով, նույնիսկ եթե իրանք անձնական կյանքեր են նայեք, իրանք ստով ապրել են, ստով ընդդիմություն են եղել, ըստ որոնց ոչ թե Հայաստանի իշխանություններին են իրենք ընդդիմացել, իրենք Հայաստան գաղափարին են ընդդիմացել շուրջ 20 տարի, ստով իշխանապողություն են արել ու ստով իշխում են, եթե էլի եմ կրկում, իրենք ասեն Մածունը սպիտակ է, ասենք Facebook-ում ստատուս գրել, մենք դա պետք է ընդունենք որպես սուտ, որովհետև իրանք մոտից գլուխ ստի իշխանություն են։ Հիմա ես ներկայացնում եմ վերլուծական քաղաքագիտական տեսանկյունը այս մեր տխուր իրողության։ Հիմա ով ինչ է ասել, ինչ չի ասել, կա է, ինչ որ կա, եթե դες պետքա ուրիշներին ցիտենք, եթե դες շնամական ղեկավարներին կցիտենք, ձեզ համար նույնն է Հայաստանի Հանրապետության իշխանությունը ներկայացնող անձինք եւ թշնամական ղեկավարները նույն հարթության մեջ եք մենք դիտարկում, որն է իրանց միջև տարբերությունը, երբ որ 21 թվականի փետրվարին Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբը հայտարարություններ տարածել, որ հայտարարությունը արդեն անընդունել է այս իշխանությունների ընթացքը, դա ռազմական հեղաշրջման փորձ, բնորոշել են Հայաստանի դեֆակտո իշխանությունները, Ադրբեջանի իշխանությունները, Թուրքիայի իշխանությունները, եւ դրա դեմ ակտիվ պայքարել են այդ երեք իշխանությունները, ովքեր են ասում, որ Շուշին, Քարբաճարը, Արարատ, Արցախը Ադրբեջանն ու վերջ, Հայաստանի դեֆակտո իշխանությունը, այնտեղ նախանձախնդրորեն էլի, հիմա այնտեղ չգիտեմ, Պուտինն էլ ասել, ամերիկացիքել են ասում, ցավել ասում են, բայց այնտեղ նախանձախնդրորեն, այնտեղ ճանադրությամբ իրանք նույնն են, որովհետև այս իշխանությունների միակ արտաքին շահառուն այդ Թուրքիան է։ Այս իշխանությունները կարողանում են իշխանության մնալ միայն Թուրքիայի ու Ադրբեջանի շնորհիվ։ Մեկը այդ գլխավոր շտաբի, ուրեմն, հայտարարության հետ կապված, որ դա դրա ծավալումը, դրա ընթացքը կասեցրել է Թուրքիան իր ակտիվ ընդդիմությամբ, ինքը հասկացնելով, որ ես ցամաքային ներխուժում կիրականացնեմ։ Եվ երկրորդը, նայեք, ինքներդ դատեք, Հայաստանում ով պետք է իշխանության գա, իրենց արտաքին թշնամիներն էլ են նույնը, հա, թուրքերի եւ Հայաստանի դեֆակտո իշխանությունների, ում են իրանք ատում, եկեք մի հատ հերթով թվարկենք Հայաստանի նախկին իշխանությունների ընդհանուր թշնամիա, չէ, ավելի կոնկրետ Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչար, հայկական բանակը ընդհանուր թշնամիա իրանց համար, հայոց եկեղեցին, ադրբեջանցիները այդպես տասնամյակներով համոզված են, որ Էշմիածնի նկուղներում գախնի ինչ որ բաներ կան, զենքի գործարաններ, բաներ, ու մեր սախվիդայիները այդ Էշմիածնի զենքերով են կռվել։ Եվս մի ընդհանուր ճշնամի, հայ գեներալները բանտերում են մեծ մասը, ոմանք արդեն հանգուցյալ, ոմանց վրա գործեր եւ այլն։ Ղարաբաղն ու Ղարաբաղցիները ատելի են համ թուրքերի համար, համ Հայաստանի դեֆակտո իշխանությունների։ Ինչի մասին է խոսքը, իրանց, այսինքն լևոնականների, կապիտուլյանտականների եւ թուրքերի ու ադրբեջանցիների ընդհանուր ճշնամիները նույնն են, ում ես թվարկեցի, եթե այդտենց արտաքին ճշնամիների sense հայլային 100%-ից համընկնում կա, ուրեմն իրանք նույն քաղաքական ինքնության կրողն են։ Այդ քաղաքականության ինքնության կրելու հանգամանքով էր պայմանավորված Նիկոլ Փաշինյանի այցը Անկարա, Երևանից համացանցում ակտիվորեն քննարկվում են Էրդողանի երթնակալությանը մասնակցած Փաշինյանի նկարը, թե ինչպես էր Փաշինյանը նստել երկրորդ շարքում, ինչպես էր ժպտում Ալիևի եւ Ալիևի կնոջ հետ, ինչով է դուք դա պայմանավորում ձեր մատնանշած հանգամանքով։ Հա, հա, իհարկե, բա ուրիշ ինչ, նայեք, ներքին լեգիտիմություն իրանք չունեն։ Այսօր առհասարակ Հայաստանի օրակարգը ի՞նչն է։ Եթե նայենք, հա, միած sense ընդհանրապես իշխանության թելադրած օրակարգ, չէ, նույնիսկ իշխանության թելադրած անվտանգային հարցեր Ղարաբաղ, չէ, ռեալ բանակցություններ հայ-ադրբեջանական, հայ-թուրքական, էտա արանքամեջ ինչ որ կարող է շունիկների հարց մտնի, հիմա ինչ որ մարդիկ, չգիտեմ, կոկորոզնիկ են սարքում, պլոնկեք մեքենաների, կարող է այտենց բազիբիր ինչ որ խառը հարցեր են դեն արանքում, բայց հիմնական օրակարգը էս է։ Այս հիմնական օրակարգում իրանք ունեն իրանց համար լավագույն դեպքում, 5-6%-անոց աջակցություն։ Այսինքն, երբ որ մարդկանց հարցրել են Ղարաբաղը հանձնել Ադրբեջան, 90%-ը դեմ է եղել։ Այն մնացած 10-ն էլ մի մասը չկողնորոշվածներն են, դժվարանում են պատասխանել, ընդ տակը մնում է մի 5-6%, ոնց ասեցի։
ներքին լեգիտիմությունը իրանք չունեն։ Չունեն այդ թիվը, որ 21 թվին ծայների քանակը, որ կա, որ իրանք ընտրությունային ստացել են, դա անընդհատ կրկնելը, ինչ որ հաճախ է արվում ազգային ընդդիմադիր դաշտից, մեղմ ասած սխալ է։ Մեղմ ասած սխալ է, որովհետև պետք է ասել հակառակը։ Մարդկանց խաբել են։ Մարդկանց չեն ասել, որ մենք գնալու ենք, բան անենք, ծնկի գանք Էրդողանի առաջ։ Չեն ասել, որ Արցախը հանձնելու են։ Չէ, ասել են, որ Շուշին ու Հադրութը հետ են բերել։ Եվ անջատում հանուն փրկության։ Եվ անջատում հանուն փրկության, հա։ Հետաբար այդ թիվը ոչ իման չի նշանակում։ Ուզում է 2 միլիոն սաղ ընտրական ձայնի իրանք ունեցողները իրանց ընտրած լինեին։ Իրանք ներքին լեգիտիմություն ռեալ չունեն պոզիտիվ իմաստով։ Ինչը գետնի վրա այդ ներքին լեգիտիմության բացակայությունը չի դրսևորվում այս դեպքում ձեզ հարցը դա իշխանությունը։ Դե իրանք այդ հարցի պատասխանը գիտեն, որովհետև նենց չի, որ կա ներքին լեգիտիմություն չունեցող իշխանություն և ընդդիմություն, որը էլի ինչ-որ խնդիրներ ունի լեգիտիմության, բայց ամեն դեպքում կա, ու իրանք սենց հիմա բախվում են իրար, ու ընդդիմությունը ամեն անգամ պարտվում է, տենց չի, խաղը էլ չի, կա ընդդիմություն, կա թեկուզ և առանց ներքին լեգիտիմության դեֆակտո իշխանություն, պլյուս Թուրքիա, պլյուս Ադրբեջան, պլյուս Ամերիկայի Միացյալ Նահանգներ, պլյուս Մեծ Բրիտանիա և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Տականավորություն։ Այդ է, այսինքն ազգային դաշտը, ես ոչ թե ասում եմ, որ սենց մենք մեզ արդարացնենք, անցնենք առաջ, բայց մենք իրավիճակը հասկանանք, ազգային դաշտը այս սաղ ուժերի դեմ է, դրա համար էլ միշտ նույն արդյունքով է բան արվելու, խաղը ավարտվելու, եթե ազգային դաշտը համապատասխան, ուրեմն գործընկերներ, ընկերներ, աջակիցներ, շահակիցներ, նաև ինքը ձեռք չբերի արտաքին ճակատում նկատի ունենք, հա, Հայաստանի շահագիտների շրջանում, դա քաղաքականություն է, դա նորմալ քաղաքականություն է, ես ուզում եմ հստակ մենք սա ֆիքսենք, որ ցանկացած լծի տակ գտնվող ժողովուրդ, այսինքն Օսմանյան լծի տակ գտնված ժողովուրդները պատմականորեն բոլորը բացառությամբ հայերի, բոլորը ազատագրվել են արտաքին դաշնակից ունենալով, սա ստացվում է արդեն ընդդիմության խնդիրն է, պարոն Բաբակյան, որ ընդդիմությունը չի կարողացել պատերազմից 3 տարի անց արտաքին դաշտում գտնել գործընկեր և այդ արտաքին գործընկերների օգնությամբ ազատվել օրվա իշխանությունից, թեև այստեղ էլ հարց կտան, ինչու եք թույլ տալիս արտաքին ուժերին խառնվել Հայաստանի ներքին քաղաքական կյանքին։ Ներքին քաղաքական կյանք չէ, դրա համար Տարա Օսմանյան, դուք լավ է ընդհատեցիք այդ հարցը, տվեցիք, ես ուզում եմ հետ գամ, սա ներքին կյանք չի, ախր սա խնդիրը հետ է, էս այդ խաղը չի, սա նախորդ Հայաստանը չի, երբ որ կար իշխանություններ, որի լեգիտիմությունը գնալով ընկնում էր, բայց դա հայկական իշխանություններ, մի մասը սիրում էր, մի մասը չէր սիրում, եւ կար ինչ-որ ներքաղաքական վիճակ, բայց դա հայկական իշխանություններ, սա լուծ է, սա օտարերկրյա լուծ է, սա Օսմանյան լուծն է, ուղղակի 21-րդ դարի մերկեքով, պետք է բաց աչքերով ընդունել այդ իրականությունը, իսկ Օսմանյան լծից էլի եմ ասում, ոչ մի ժողովուրդ չի ազատագրվել առանց այդ արտաքին, ուրեմն գործընկերների, բոլոր ժողովուրդները, բալկանյան ժողովուրդները, արաբական ժողովուրդները, մենակ հայրս ենք եղել, որ չենք ունեցել, արդյունքը քարտեզի վրա է երևում, այդ սուտը, որ Լևոնա կապիտուլյանտականները հորինում ու տարածում են, որ մենք գնացինք ռուսներին բերեցինք ստեղ, դրա համար եղերն եղավ, դա թուրքական նարատիվն է, որով իրանք արդարացնում են ցեղասպանությունը, Ռուսաստանը արևմտյան Հայաստանի ազատագրական պայքարի հանդեպ ի սկզբանե ունեցել է բացասական վերաբերմունք, երբ որ այդ պայքարը ծավալվում էր, իսկ արդեն առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ, երբ որ իրանք մտել են այդ տարածքներ, իրանք մտել են, որտեղ մտել են, որտեղ իրանք Թուրքիա հետ պատերազմի մեջ էին, մենք չենք իրանց քաշ տվել, այդ ապուշ միֆը, որ խեղճ ու կրակ հայերը կարային գնային Ռուսաստանին բերեին ստեղ, էլ եմ ասում, հորինել են թուրքական պետությունը, թուրք պատմաբանները, եւ Հայաստանի ներսում էլ ասեցի, թե ովքեր են տարածում, ինքը միֆ է, Հայաստանը ցավոք սրտի չի ունեցել այդ արտաքին աջակցությունը, դրա համար եղել է ցեղասպանություն, էլ եմ ասում, այն տարածքը, որ մնացել է, այս տարածքը, էդ եղել է Սարդարապատի Վաշապարանի Ղարաքիլիսայի հաշվին, էդ եղել է հայ ժողովրդի մնացած վերջին այդ կտորի պայքարի հաշվին, ու էլ եմ ասում, ուժերի հարաբերակցությանը նայեք, որտեղ փնտրենք այս դեպքում Հայաստանի դաշնակցին, Ռուսաստանին,
հիմա ինչ դիրքավորում ունի Ռուսաստանը եւ արդյոք ընդդիմադիր դաշտը ճիշտ աշխատանքի դեպքում հնարավոր է որպես իր համար դաշնակից դիտարկի Ռուսաստանին։ Ես այդ բառերը փոխնի փոխ եմ օգտագործում, չգիտեմ, այսօր կարող ամենակ դաշնակիցն եմ ասել, սովորաբար դաշնակից եւ շահակից եմ ասում։ Պիտի որ շահակից էլ այսօր ասած լինեմ։ Ինչու՞, որովհետեւ դաշնակցությունը սկսում է շահակցությունից։ Այսինքն նախ այսօր Հայաստանի դաշնակիցը ինչու՞ Ռուսաստանը չի։ Ինչի՞ Իրանի հետ համատեղ զորավարությունների բոլոր առաջարկները մերժվում են այս իշխանությունների կողմից։ Խնդիրը Հայաստանի իշխանությունների մեջ, որովհետև իրանք Հայաստանի շահն են այլ կերպ սահմանում։ Հայաստանի այսօրվա դեֆակտո իշխանությունների դեֆակտո էլիտայի մեջ մարդիկ կան, որոնց համար պայմանական Սան Մարինոն էլ օքեյ։ Այսինքն կարա մի հատ Երևան մնա կողքի ինչ-որ մի երկու գյուղերով, այնպես կազինոանոցներ, սերվիզներ, երկնակերեր, իսկ ով ասեց, որ ամեն ժողովուրդ այդ հայերով դառան, որ պիտի այնպես մեծ պետություն ունենան։ Իրանք էթնիկ հայեր են, որոնք մտածում են սենց։ Այսինքն պարզ է, չէ, եթե իրանք այդպես են սահմանում Հայաստանի շահը, որ Հայաստանը Հայաստան պետք է դառնա Ալիևի տված կադաստրի թղթով, Հայաստանը չպետք է ունենա հողային պահանջներ, չպետք է ունենա հայդատ եւ այլն, դա նշանակում է վիլայեթացում, իսկ Թուրքիայի որևէ վիլայեթ չի կարա արտակին բան ունենա։ Իշխանությունը այլ ձևակերպում է տալիս, ասում է պետք է երբեմն ազգային շահը զիջել պետական շահի։ Ազգային ու պետականը նույնն են։ Ինչա նշանակում, այսինքն կա ինչ-որ ցնդած ազգ, ինքը իր բաներով, ցնորքներով, բաներով, ծովից ծովա ուզում, ու կա պետությունը, բայց պետությունը ո՞ւմնա, ովքեր են բաղկացրել։ Այնց հետ են գալիս, որ իրանց համար սա հայկական պետություն չի։ Պրոստը հերթական պետություն է, ստեղ վաղը կարա 2 միլիոն այլազգի գա, ու ոնց որ հիմա Մեծ Բրիտանիայում բանը վարչապետը էթնիկ անգլիացի չի, հա, մի տենց բանը ստեղ էլ։ Ուղղակի եթե Մեծ Բրիտանիա ինքը իր մեխանիզմները միգուցե ունի վերարտադրության պետական եւ այլն, Հայաստանի դեպքում եթե 2 միլիոն այլազգի գա, այս պետությունը կպրսնի։ Այդ այլազգը թուրքը չի լինում։ Դե ես հաճախ չսամացի։ Հա, իհարկե թուրքն ա լինելու, բայց ինչ ուզում ա լինի։ Ճիշտ է, թուրքը թշնամի ա, բայց եկեք սկզբունքորեն նայենք, որովհետեւ ելի եմ ասում, այ իրանց այդ շահի սահմանումն է հենց սխալ։ Դրա համար իրանց օրոք Հայաստանը չունի հիմա գնդիմությանը։ Նույն դաշնակցի փնտրտուքի համար։ Մինչև դաշնակիցների փնտրտուքի Ալեքսու Պովկյանոսը նետվելը, պետքա սեփական շահը սահմանել։ Իշխանապողությանը ինք ձգտում այդ հարցը պետքա մարդիկ տան իրենց։ Հանուն ինչի։ Ասել են 50 եւ ավելի օր ամեն օր հարթակից ասել են Արցախը եւ Հայաստանը հայկական պահելու։ Պարոն Էլբակյան, ել ո՞նց ասեն հանուն ինչի։ Լավ։ Ընդունեցի։ Էլի մի քանի հարցեր կա իրականում, կան էլի սկզբունքային հարցեր։ Կա մի հատված խորհրդարանական ընդդիմության։ Մի հատված նկատի ունեմ ընդդիմադիր ֆրակցիաներից մեկը կամ պատի ունեն կամ Հայաստանը։ Ամենտեղ էլ այդ մտածողությամբ մարդիկ կան, այդ մտածողությունը թևածում է։ Որ օրինակ ասում են, որ այո, հայ-թուրքական կարգավորմանը մենք էլ ենք կողմ, բայց առանց նախապայմանների։ Հիմա ես այդ պրովոկատիվ հարցն եմ տալիս, որ դուք ասում եք 50 օր ասել են, այդ ասածները ես էլ եմ լսել։ Ավելի խորքային իմաստավորման կարիք կա։ Հիմա, եթե օրինակ իրանք են իշխանություն, մենք ենք ազգային դաշնակից, թուրքերը գալիս են, ասում են՝ լավ տղեկ ջան, դե արդեն որ դուք եք արժանապատիվ տղեկ եք, ձեր հետ չեն կարա նախապայմանների լեզով խոսանք, մի հատ դատարկ թուղթ են տալիս, ու վրան գրում են հաստատել դիվանագիտական հարաբերություններ, բացել սահմանը։ Всё, ոչ մի նախապայման չկա, ասում են՝ դուք ուզում եք ցեղասպանության թեմայով խոսած, ինչ ուզում եք արեք։ Առանց նախապայման ստորագրում են, բայց լինում այն, ինչ որ լինելու է։ Այսինքն թուրքական կապիտալը սկսում է ազատորեն ներհոսել, աշխատատեղեր բացել, ազդեցության կենտրոններ Հայաստանում, այո։ Հիմա այդ ընդունելի է, թե չէ։ Ընդդիմությունը այս հարցին պետք է պատասխանի, այսինքն ոչ միայն։ Նույնն իմ ասածը, Հայաստանը մենք ինչի համար ենք, հարց, որի պատասխանը 91-ից չի տրվել։ Ավելի Լևոնը իր ձևով տվել է, ոչ հայանպաստ ձևով, ու այդ իներցիայով շարունակվել է այս պետությունը։ Ինչի համար է ինքը այդ ՄԱԿ-ի 200-ն, ես իմ քանիսն, դրանցից հերթական զուտ մեկն է,
ինքը զուտ թոշակ բաժանելու համար է, թե լավ ասենք սերվիս, որ մտնես, ասենք, չգիտեմ, Զաքսում գործդ վկայական ամահվան ծննդյան արագտան, դրա համար է։ Եթե դրա համար է, այս պետությունը անիմաստ է, որովհետև Զաքսի վկայականների տրման արագությամբ դու երբեք ոչ Գերմանիայի հետ կարաս մրցես, ոչ Ամերիկայի հետ կարաս մրցես, ոչ Անգլիայի հետ, նույնիսկ Աֆրիկայում կաղապետությունն էլ, որ չկայանաս մրցես։ Պետք է այս պետության նպատակը սահմանել, որ սա հայկական պետությունն է, սա հայերի պետությունն է, ոնց որ Իսրայելը հրեաների պետությունն է, ու սա ռասիզմ չի։ Ընդդիմությունը ձեզ կասի անկախության հռչակագիր կա, նախաբանում սահմանված են, թե մեր պետության համար ինչերն են առաջնային, մենք էլ այդ նախաբանից որևէ շեղման չենք գնում, այ իշխանությունն է, որ գնում է շեղման, մենք դրան չենք գնում։ Լավ կանի, որ ասի, հարցն էնա, որ այդ բոլոր մարդկանց հարգելով, մենք ունեցել ենք 2018 թվական, ու անհնար է չասել, որ 2018 թվականը հետևանք ա եղել 1991-ից 2018 թվականների։ Հենց ասում եմ, բայց եթե ամեն ինչ լավ է, բայց ինչի՞ ամեն ինչ վատ։ Այսինքն, ես ուղղակի հիմա ասես դետալացված չեմ ուզում մենք բանանենք, էլի կարանք ուղղակի ոչ այս եթերի շրջանակներում, բայց ամեն ինչ էլեմ ասում, սկսում ա նրանից, շահը ոնց ա սահմանվում։ Լավ, որ շատ այս փիլիսոփայական դաշտի մեջ չմտնենք, կոնկրետ Արցախի, Հայաստանի բան պահել եւ այլը, հողերի հարցը, հողերը հետ բերվում են, հողերը հետ չեն բերվում, օրինակ, շատ-շատ կարևոր հարցը, եւ դրա ոչ պատասխանի դեպքում, եթե այդ պատասխանը պետքա որևէ ընդդիմադիր կոնտր անտիելիտատա, դա շատ մեծ պրոբլեմա։ Էլի եմ ասում, պետք է ամեն ինչ մենք ընկալենք բառացի իմաստով, հասկանալի է, որ ոչ մի անտիելիտա, որը փորձում է իշխանապողություն անի, չի կարող այդպես բառացիորեն կանգնել ասել, այո, մենք գալիս ենք, այս հետ վերցնենք, այն հետ վերցնենք, ջարդենք, փշրենք, հասկանալի է, հա, հասկանալի է, որովհետև մի մասի համակրանքը կգործնի, ժողովուրդը վախեցած է, եւ նաեւ ռեալ կա քո ունեցած պետության ունեցած ռեսուրսների հարցը, ռեալ կա ռեսուրսը, որը ամեն օր, այ տեսեք, այն որ դուք ասում եք, խեն Հայաստանի դեֆակտո իշխանությունները, Թուրքիան, Ադրբեջանը, դաշնակիցներ, հենց այս առումով իրան գիտեն, չէ՞, որ կան օրինակ նախկին նախագահներ, կա նույն Իշխան Սաղաթելյան, որը ներկայացում 133 տարվա կուսակցություն, որոնք միամիտ մարդիկ չեն, իրանք տենում են գետնի վրա ինչ վիճակ է, ենք տենում են, որ ամեն օր Հայաստանի բանակը թուլանում է, Հայաստանի պաշտպանակությունը ընկնում է, ու իրանք լավ հասկանում են, որ այդ արվում է Հայաստանի դեմ, եթե իրանք հաջորդ օրը գան իշխանության, Ադրբեջանը հարձակվելու է, դա միանշանակ, դա բնական է, դա բոլոր հեղափոխությունների պատմությունն է դա ցույց տալիս, հեղափոխությունների 85% դեպքերում հաջորդում է կամ արտաքին ներխուժում կամ քաղաքացիական պատերազմ։ Այսինքն, եթե իշխանապետություն եղավ մեր երկրում հիմա, կլինի նաև պատերազմ։ Դրա հավանականությունը գրեթե 100% ամս, հա։ Եթե համաշխարհային ստատիստիկան նայենք, 85% է։ Մեր դեպքում ավելի շատ է, որովհետև Ադրբեջանը միանգամից ստանալով Թուրքիայի աջակցություն հայտարարել է, որ ռևանշիստները, ահաբեկիչները եկել են իշխանության, անմիջական սպառնալիք են Իրան, իր սահմաններին, եւ հա, իհարկե։ Բայց դա է ասում նաեւ Նիկոլ Փաշինյանն իր ոչ թիմով, ասում է, քանի ես կամ մեծ պատերազմ չի լինի, հենց նախկինները վերադարձան կլինի պատերազմ։ Նիկոլ Փաշինյանի ընտրազանգվածը նրան ընտրել է, որպեսզի նախկինները չգան եւ չլինի պատերազմ։ Հա, այստեղ ստացվեց ձեր եւ իշխանության թեզերը իրար մոտ են։ Թե եկեք տարբերությունները հասկանանք։ Չէ, թեզերը չէ, իմ ասածը գիտական հիմնավորված կանխատեսում է։ Հիմա բա գյուղացին ձեզ նստած լսում է, պարոն Էլբակյան, ասում է, դե ոչինչ, թող Նիկոլը մնա, բայց պատերազմ չլինի։ Պատերազմ հիմա էլ կա, պատերազմը հիմա շարունակվում է, եթե ինտենսիվ չի, չնշանակում չկա, մենք շարունակում ենք զոհեր ունենալ, ու հենց գյուղացիների երեխաներն են հիմնականում զոհվում, եկեք ծորը նստենք, դուզը խոսանք, այն շրջանակը, որտեղից ամենաշատ աջակցություն ունի, ամենախոցելի շրջանակն է, դա շատ տրամաբանական է, մարդիկ են, որոնք տասնամյակներ շարունակ իրանց զուրկ ու բուրկ են զգացել, միգուցե այդքան էլ զուրկ ու բուրկ չեն եղել, բայց զգացել են, այսինքն պատերազմ սենց տենց կա, պատերազմ սենց տենց լինելով, որտեղ Ադրբեջանն է դա ուզում,
Ադրբեջան ինքը երբեք չի ասել Ղարաբաղը տվեք, էլ պատերազմ չեմ անի։ Երբեք չի ասել կապիտուլանտի թողեք իշխանություն, պատերազմ չեմ անի։ Չէ, իրանք նկարում են քարտեզներ, որտեղ այդ գյուղացիների շատերը, որ հիմա մեզ նայում են, ապրում են, այդ քարտեզները Ադրբեջան են։ Այնպես որ պատերազմ սենց սենց լինելու է։ Ստեղ կա երկընտրանք, այսինքն կա մնում են այս իշխանությունները ու ուղղակի այդ պատերազմը այսպես ոնց որ փռում են այս սաղ սեղանի երկայնքով ժամանակային առանցքի, ինքը այդպես կտոր-կտոր է լինում, վերջնարդյունքում ամեն ինչ պրծնում է, այս սեղանն էլ ունի սկիզբ եւ ավարտ։ Կամ լինում են կոմպետենտ եւ նաեւ աջակիցներ ներսում դրսում ունեցող իշխանություններ, որոնք ամեն ինչ անում են այդ պատերազմի շանսերը, այդ պատերազմի հավանականությունը նվազեցնելու համար, թե պատերազմի հավանականությունը նվազում այն ժամանակ, ոչ թե երբ որ ապուշ-ապուշ խոսում ես խաղաղությունից, այլ երբ որ բանակ ես վերակառուցում։ Պարզ է, կարաս եւ չհասցնես, դու ճշնամին է միամիջ, ինքը տենում է, որ դու եկար, հաջորդ օրվան սկսելու ես բանակ վերակառուցել, ինքը հենց այդ ժամանակ է խփում։ Բայց այդ ժամանակ, եթե կոմպետենտ իշխանություն, եթե ազգային իշխանություն է, եթե մինչևեր գնացող իշխանություն, այսինքն իշխանություն է, որի ներկայացուցիչների համար յա Հայաստանը պարտվի, յա իրանք պարտվեն, նույն բանն է։ Հայաստանը չկա, իրանք էլ չկան, այսինքն մարդիկ, ոստեղ արդեն անձնային գործոնը շատ կարևոր է, քաղաքականությունը այնպես չի, որ անձերի մասին է միայն, բայց դեպքեր կան, որ շատ կարևոր են անձնային որակները, պետք են այնպիսի մարդիկ, որոնց համար իրանց շահը, ամեն մարդ ունի ինչ-որ շահ անձնական, նույնացածը Հայաստանի շահի հետ։ Չկա Հայաստանը, չկամ ես։ Օրինակ ժամանակին թակավորները ո՞նց էին, եթե իրանց երկիրը չլներ, իրանք էլ ի՞նչ թակավոր։ Որպիսի Հայաստանը լինի եւ որպիսի Արցախի հետ կապված անշրջելի գործընթացներ տեղի ունենան, մեր բանախոսներից մեկը մի օր առաջարկեց Նիկոլ Փաշինյանին տալ հումանիտար միջանցք, ապահովել նրա անձնական անվտանգությունը, որպիսի նա հանգիստ թողնի հեռանա, ավելին կա կարծիք, որ Փաշինյանը ձգտում է դեպի Թուրքիա եւ Ադրբեջան, որովհետեւ այնտեղից է ստանում անձնական երաշխավորություն։ Դիտարկում եք այդ տարբերակը կամ կարող է այս իրավիճակը բեկող հանգամանք լինել Փաշինյանին անձնական երաշխավորություն տալը։ Գիտեք, հումանիտար միջանցք տալիս են նա, ով որ տիրապետում է տարածքին ու ճանապարհներին, ով որ իշխանություն ունի, գրավել է կամ Իրանն է ինչ որ պահին է գրավել, հենց նոր է գրավել որևէ տարածք, հաղորդակցային ուղիներ, ու այդ հաղորդակցային ուղիներից մեկը ինքը բացում է, ասում է ես այսինչ կոնտինգենտի մարդկանց կամ բոլորին տալիս եմ հումանիտար միջանցք, ուղորմած հոգի Աստված հոգին լույսերի մեջ, պայի Մոնտե Մելքոնյանն էր տալիս թուրքերին Քարվաճարից դուրս գալու, որտեղ ինքը ազատագրել էր Քարվաճարը, ինքը գրավել էր Քարվաճարը, հումանիտար միջանցք տալիս էր ասկերանի պաշտպանական շրջանը Խոջալուի ադրբեջանցիներին, տարածքը վերցրել էր, ասում էր ձեզ մի հատ միջանց Նախիջևանիկով գնացեք, հետո գնացին, ընդ է արդեն իրանք իրանց սպանեցին, մեր վրա շարժ արեցին, որ ցեղասպանություն ենք արել։ Հիմա մենք ոչ մի բան չենք գրավել, ամբողջ հաղորդակցային ուղիները, ամբողջ Հայաստանը դեֆակտո իշխանությունների ձեռքին է։ Նկատի ուներ առավել շատ իշխանություն եւ հավաքական ընդդիմություն երկխոսության արդյունքում ձևավորվելիք հումանիտար միջանցք։ Կապ չունի, հա, թեկուզ երկխոսությունը, բայց դու գետնի վրա այդ պետք է ունենաս, ասենք պատերազմի օրինակը բերեցի, շրջանը վերցրել ես, մի հատ ճամփա ես թողնում, ասենք բանով, Նադիրխանլուով գնում ա Եղեգնուտով դեպի Գանձակ, ասում ես այս ճանապարհով գնացեք։ Հիմա ուրիշ բան, եթե դու շենք շինություն ես պաշարել, ասենց ազգային ժողովը տնտեսական մուտքով, վարչատնտեսական մուտքով, կենտրոնականով սաղ պաշարված ա, ծփում ա բազմությունը փողոցներով, ու այդ ժամանակ արդեն ձեր ասած բանակցություն ես դուս գալիս, ասում ես արի միշտ տրամադրեմ բարի բուն կամ փոխաբերական իմաստով, բայց մենք այս պահին այդ դիրքերում չենք, այս տեմպերով մեզ են միջանցք տրամադրելով։ Արդյոք ընդդիմությունը պետք է այդ դիրքում հայտնվի եւ ինչ պետք է հիմա անի այդ դիրքում հայտնվելու համար։ Այդ օրվան դեռ հասնել է պետք, այդ այնքան մանր հարց է, մենք հիմա 1000 կիլոմետր հեռու ենք դրանից, որ նստենք մտածենք, թե ումա պետք միջանցք տալ, ումա պետք համաներել։ Տեսեք Ալիևը, որ 20 թվին
պատերազմը տեղի ունեցել հայտնի ելքով, ինքը էլի հոխորտում էր, հա, հիշում ենք, ընդհանուր հայությաններ ծաղրում, կապիտուլանտին, հետո կապիտուլանտին ծաղրելը թարգեց, կնոջ խնդրանք Հովայո, մնացինք մենք, բայց տեսեք, այսքան տարի է անցել, համարյա 3 տարի կլինի, տեսեք, նոր ինքը նոր է խոսում, օրինակ համաներման մասին, որ ճակերտավոր, հա, Արցախի, հա, տենց չի, որ նոյեմբերի 10-ին զարթնեց ու միանգամից սաղ ասեց, այսինքն փուլեր կան, հիմա մենք եթե Ալիևից է գետնի վրա իրավիճակը տենց ահռելի բանով է, տարածքային առումով 40 կիլոմետրով առումով ահռելի չի փոխվել, բայց 3 տարի ինքը եկել է այդ վիճակին, որ դա ասի, հիմա մեզ շատ ժամանակ կա, մինչև մենք որոշենք հետ իշխանափոխական կամ հենց այդ պահին ով պետք է համաներվի, ով որտեղ, ով պետք է գնա, ով պետք է մնա, ով պետք է դատվի, էլի եմ ասում, նախ պետք է այս ուժերի բալանսը, որ այսպես է, այսպես այս ուժերի բալանսը պետք է քիչ-թե շատ հավասարակշռվի, որ չլինի, որ մի կողմում մենք ազգային հայերս ենք, մեր լավ ու վատ մոդեռնիզացված եւ ոչ այնքան կառույցներով, կուսակցություններով, խմբերով, ցանցերով, իսկ մի կողմում աշխարհի առաջին երկրներն են, ՆԱՏՕ-ի Թուրքիան է, Ադրբեջանն է ու այս իշխանությունները։ Դուք ուժերի սարսափելի մեծ տարբերություն ցույց տվեցիք, բայց կան սոցիոլոգիական հարցման տվյալներ, ըստ որոնց հարցվածների մեծամասնությունը 90% Արցախը չի տեսնում Ադրբեջանի կազմում։ Բայց ասում, լուծը հենց այդ է, մարդիկ ուզում են մի բան, բայց իրանց վրա իշխողները, բռնակալները ուրիշ բան են անում, բախի եմ ասում, սա լուծ է, սա դասական ներքաղաքական պայքար չի, Հայաստանում հաստատված է այս իշխանությունների ձեռքով Օսմանյան թուրքական լուծ, բայց հենց այդ լուծը, որ մտնեիր Արևմտյան Հայաստան, ասեիր կուզես, էլ թուրքին հարկ չտաս, 90 չէ, 100% ասեր, հա, բացի մի երկու կոլաբորացիոնիստներից, կոմպրադորներից, ռեսերից, բայց տալիս էին, բայց այդ ասախարծը։ Եվ ելքը լծից ազատվելու, ռեալ գետնի վրա աշխատող և շատ ժամանակ չպահանջող։ Շատ ժամանակ է, ինչքան է։ Դե տեսեք, քանի դեռ ընդդիմությունը ամեն անգամ իր թիրախային կետին չի կարողանում հասնել, այդ ընթացքում Փաշինյանը անընդհատ խոսում է զիջումների մասին, հիմա Տիգրան Աշենի այսպես փուլ առ փուլ գնում են առաջ։ Դե, հա, ճիշտ եք ասում, ես չգիտեմ շատ ժամանակը ոնց ենք սահմանում, կան պարտադիր անելիքներ, կատանային աշխատանք, որը եթե չարվես, դու գողականը կտապալես, այդ կետերը ես ասեցի մի քանիսն են, նախ ընդդիմության կոնսոլիդացիա, գիտեմ ծեծված բանա, բայց ու լիակատար չի ստացվել, չի ստացվում, բայց հնարավոր է դրան հասնել, եթե լինի այդ մեկ ընդհանուր շահի ընկալումը, թե ինչով է ի վերջո այս իշխանությունը մեզ խանգարում, ինչնա որ մենք համարում ենք, որ սխալ անում ու մենք ոնց ենք անելու, ինչ ենք անելու, դրանից հետո ստայդը արդեն բնական հասկանալի է դառնում այս երկիր մոլորակի վրա, ինչ անձինք, ուժեր, խմբեր, երկրներ, միավորներ կան, որոնց հետ համահունչ է մեր շահը, սկսում է ներքին և արտաքին ինտենսիվ աշխատանք, բյուր եղացում, և նոր միայն դրա շնորհիվ հնարավոր է գետնի վրա փոխել ուժային բալանսը, երբ որ գետնի վրա ուժային բալանսը փոխվեց, արդեն մնացածը տեխնիկական հարց է, դա կարվի հերթական ընտրություններով, արտահերթ ընտրություններով, առանց ընտրությունների, սահմանադրական ճանապարհի այս կամ այն փակուղիներով և նրբանցքներով, խորհրդարանով, այդ արդեն լրիվ երրորդական, չորրորդական նշանակության հարց է, որտեղ այդ սաղ ձևերը իրանք արտահայտում են ինչ որ գետնի վրա կա։ Նշեցիք կետերից մեկը և ըստ էության առաջնայինը շահի ֆիքսումը, հա, ինչ է պետք ընդդիմությանը և որն է նրանց համար հայկական շահը, ինչ եք կարծում, գաղափարական մակարդակում առաջնային դա է պետք, թե մեզ ուղղակի քաղաքական մահապարտ է պետք, միջև վերջ գնացող, ապօրինի գույքի բռնագանձումից չվախեցող, դատվելուց չվախեցող, ու տենց մարդիկ կան ու եղել են, դիմացյան շարժման ժամանակ էլ են եղել, ես մոտավոր պատկերացումներ ունեմ, թե այդ կեղծ խոսույթները ովքեր ինչ շրջանակներ են դաշնետում և հասկանում եմ իրանց շահերը, նպատակադրումները, բայց դիմադրության շարժման ժամանակ էլ եմ ասում, այդպիսի մարդիկ եղել են, սի առաջնորդներ եղել են, և դա կհաստատի և Իշխան Սաղաթելյանը, և Ռոբերտ Քոչյանը, և Սերժ Սարգսյանը, ես
ինչ որ ստացվում է իրանց անունից եմ ասում, բայց իրանց անունից չեմ էլ ասում, այսինքն կարելի է հարցնել իրանց կարծիքը եւ իմանալ, ուղղակի գրեթե լիակատար վստահություն ունեմ դրանում։ Խնդիրը այդ անձինք չեն, այնա ծնողներն են զոհվածների։ Էլի կորցնելու բան չունեցող, մինչև վերջ գնալու պատրաստակամություն ունեցող, բայց ինչի՞ չստացվեց։ Այսինքն միայն դրանով չի, չէ՞։ Լավ, ծնողների դեպքում կարանք ասենք ռեսուրսի խնդիրը, բայց դիմացան շարժման ժամանակ էլ չկա այդ ռեսուրսի խնդիրը, ասենց առերը ու դեռ որ նայենք։ Մահապարտը ինքը մահապարտի գործողությունը նույնպես ունենում է ռազմավարություն, մարտավարություն եւ օպերատիվ իրականացում։ Այդ մարտը մինչև վերջ պետք է գնա դեպի ուր, որ ուղղությամբ պետք է մինչև վերջ գնա անznazohabar։ Էլի գնա, բայց ուր գնա, աջ գնա, ձախ գնա, կենտրոն գնա։ Այդա հենց շահի սահմանումն է։ Առանց դրա էլի եմ ասում, շահը որ սահմանվեց, այդ շահի համապատասխան ես ձեզ հավատացնում եմ, հին ու նոր մահապարտներն էլ առաջին գիծ կգան, առաջնորդների հարցն էլ կլուծվի։ Ստեղ խնդիրը շահի սահմանումն է, այսօր դուք ասում եք, որնա այստեղ արդեն ես չեմ կարող բոլորի անունից ասել, ես առանձին գիտեմ, ասենք մոտապես դաշնակցության ծրագրում ինչա գրված, ինձ թվում է այդ սաղս գիտենք իրանց պատկերացումները ազգային շահի մասին, քիչ թե շատ իրանց կառավարման տարիներից ելնելով պատկերացնում եմ երկրորդ եւ երրորդ նախագահներին, բայց այդ իրանք պետք է վերաթարմացնեն, վերահայտարարեն, հա, ավելի հստակ կետերով։ Եթե ինձ եք հարցնում, իմ պատկերացմամբ կան մի 2-3-4 կարևոր բաներ։ Մեկը այդ Արցախն է, այսինքն Արցախը իր լիակատար ազատագրմամբ։ Այդ 100 տարի տևի, կապ չունի, բայց դու պետք է ասես նպատակը դնես։ Երկրորդը այդ հայդատի եւ ցեղասպանության համար արդար, ուրեմն հատուցման պահանջատիրության հարցերն են, որը պարզ է, էլի եթե այնի 100 տարի ասի, թող 1000 տարի հետո լինի, բայց էլի գալիս է հողային, սահմանվի որպես նպատակ, հողային հողահավաքի հարցերին է գալիս, որտեղ այս տարածաշրջանում անհնար է ուրիշ ձև գոյատևել։ Եվ երրորդը բնականաբար էլի, որ Հայաստան, ոնց որ Իսրայելն է հրեաների պետությունը, տենց էլ Հայաստանը պետքա սահմանվի, ընկալվի ու սաղ ռազմավարություն դրանից կազմի, որ սա հայերի պետությունն է, այս պետությունը սարքվել է նրա համար, որ հայկական լեռնաշխարի այս հատվածում ապրող հայությունը, հետո թե ինչքան մեծանա, այդքան մեծանա, հələ որ ինչ որ կա։ Եվ Սփյուռքի հայությունը նաև, առանց իրենց ապրած երկրների պարզա գործերի միջամտելու, նեղացնելու, ինչքան որ հնարավոր է, պաշտպանվածություն իրանց որպես հայ։ Հա, հիմա օրինակ 20 թվի պատերազմից առաջ արդեն երբ որ նախերգանքներ սկսվում էր, որ պատերազմ կա, սկսվեց այդ ճակերտավոր ասած ծիրանների պատերազմը, չէ՞, Ռուսաստանը։ Մարդկանց, որոնց մի մասը միգուցե նաև Ռուսաստանի քաղաքացիներ էին, բայց հայեր էին, փողոցում բռնում, բեսպրեձելով ծեծում էին, խիին ծեծում, որտեղ իրենք էթնիկ հայեր են, ու այո, պետությունը կարա առանց Ռուսաստանին նեղացնելու, կամ նույնը այլ երկրում լինի, Ֆրանսիայում լինի, Պարսկաստանում լինի, կապ չունի, կարա այդ մարդկանց պաշտպանությամբ հանդես գա։ Այսինքն Սփյուռքը դիտարկվի ոչ թե միայն կթուկով, չնայած սրանց վարած քաղաքականության համեմատ կթուկովը փառք է, սրանց համար Սփյուռքը առասարակ դժնամի է, որտեղ Սփյուռքը մարմնավորում է ցեղասպանությունը, Սփյուռքը ցեղասպանության հետևանքն է, իսկ իրենք ցեղասպանության մեջը փակել են, բայց կթուկովից 2-3-4-5 քայլ առաջ է պետք անցնել, որ փող համագործակցություն, ես քեզ քո ինքնության համար SSS բաներն եմ տալիս, դասագրքերից սկսած, մինչև եթե կարիք ունենաս իրավական պաշտպանվածության եւ հայրենադարձման իրավունքի, եթե մի օր գաս ասես, «Ել չեմ կարող ստեղ ապրեմ, արի Հայաստան»։ Բա Հայաստանը ինչի՞ համար։ Դուք էլ իտրիտուր էս եք տալիս։ Հիմա դա կլինի ֆինանսի տեսքով, դա կլինի գիտելիքի տեսքով, Սփյուռքը ի վերջո ինքը շատ լուրջ ուժ է։ Այնտեղ մարդիկ կան, ու ազգային ներհայեցողության մարդիկ, Հայաստանի հետ կապը չկործրած մարդիկ, որոնք ահռելի կապերի են տիրապետում, ահռելի գիտելիքի են տիրապետում, ու ամենատարբեր երկրներում, Ամերիկայից մինչև Պարսկաստան։ Դրա համար այս իշխանությունը առաջինը, այո, եկավ եւ փախել նախարարությունը։ Երկրապահ, Սփյուռքի նախարարություն եւ գյուղատնտեսության նախարարություն, ամենաանտեսված հարցնա։ Եթե մասնագետ գտնեք, որ ավելի լավ կխոսի, ես ուղղակի այն ինչ որ մասնագետներից եմ լսել, հետ եմ կրկնելու, գյուղատ սուվերեն գյուղատնտեսությունը եւ սննդի արտադրությունը այդ երկրի հիմքերից մեկն է։ Այսօր իրան գյուղերը
աստիճանաբար դատարկում են, հայաթափում են, ակնհայտ ճանապարհ են բացում թուրքական խոշոր ագրոընկերությունների համար։ Այո։ Հա։ Դե, այո ջան։ Կարծում եմ, որ այս հարցը հատկապես հաշվի առնելով, որ իրենք ունեն գյուղերում սոցիալական բազա, այսինքն այդ մարդիկ խաբված են, այս հարցը առանձին ուշադրության արժան է։ Թուրքիայի սահմանի բացման համատեքստում անցյալ 5-7 էր հրատապ մեկ անձից գնման ընթացակարգով կառուցվում է Մարգարայի կամրջի վրա անցակետ արդեն։ Շնորհակալ եմ, պարոն Էլբակյան։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ 168 TV-ի եթերում ես զրուցում եմ Էդգար Էլբակյանի հետ, ցտեսություն։